Բարև ձեզ, երեխայ հայրենագիստեր, այսօր ուրախ եմ, մեզի համար շատ հարկելի հյուր ունենք Ամերիկայից, Դիգի Մարգարիտա Խելատյան, որ ծանոթ է իր հայրենասիրական մոտեցումներով, իր կապվածությամբ Հայաստանի հետ. Բարև ձեզ, Դիգի Խելատյան, ինչպես եք? Բարև Պիտր ջան, լավ եմ, շնորհակալություն, դուք ինչպես եք? Ինչպես բոլորը այս մտահոգ և ստրես վիճակներում մեջ, կփորձենք գսել, որ լավատեսենք միշտ հույսով։ Դիգի Խելատյան, ես նախ կուզեմ հարցնել, շատ կարծիքներ կա Ամերիկայի հայ կոմյունիտիի մասին, վստահ այնտեղը հսկա համայնք մգա, թե արևելահայեր, թե արևմտահայեր, շատ կարծիքներ կա, կարծիքները մեկը կա, որ օրինակի համար ամերիկահայերուն հազիվ հայորեն երկուին Հայաստանի մասին գետաքրքրե։ Ձեր կարծիքը կուզեմ հարցնել, ինչ կանով առնչված է ամերիկահայ համայնքը Հայաստանի հարցերով։ Հարգելի Փիտեր, կուզենայի ձեզ ասել, որ կարևոր չի արևելահայերեն, թե արևմտահայերեն, ես վստահ եմ, որ համայնքում բոլորին մտահոգում է Հայաստանի ճակատագիրը։ Գուցե մոտեցումները տարբեր են, կարծիքները տարբեր են, փրկության ուղիների մասին մոտեցումները տարբեր են, բայց չկա այնպիսի մի հայ էստեղ իմ կարծիքով, ամենայն դեպս ում հետ որ ես շփվում եմ, որ Հայաստանի համար մտահոգ չլինի, և այս վերջի տարիներին ինչ կատարվեց մեր հայրենիքի հետ, մեր տղաների հետ, մեր զինվորների հետ, չմտահոգի Ամերիկայի հայությանը։ Ես այս կարծիքին եմ։ Այո, իհարկե, հասկանալի է։ Դիգի Խելատյան, ես կուզեմ ձեր դպավորությունը, ինչքանով Ամերիկայի համայնքը Հայաստանի մասին ճիշտ կաղապարներ գազմավորված է, լավ կհասկնա Հայաստանի իրավիճակը, որովհետև իմ կարծիքով ես, եթե իրենք պիտի ապավինին կորպորետ մեզ միդիայի, այսինքն զլմներու դեղեկություններուն, այդքան լավ պիտի չհասկնան Հայաստանի իրավիճակը, գիտենք, որ բոլոր զլմները գուսակցական պատկանելություն ունին ընդհանրապես, ինչքանով լավ հասկացած են Հայաստանի իրավիճակը Ամերիկայի մի հայերը։ Այդ իմաստով ես համաձայն եմ ձեզ հետ, որ շատ միակողմանի ինֆորմացիա է ստացվում, իհարկե, ովքեր որ Հայաստանի փրկության ճանապարհը ռուսների հետ չեն կապում, այլ կապում են արևմուտքի հետ, նրանք ուրիշ աղբյուրներ են գտնում ինֆորմացիայի, ոչ միայն ասենք հայաստանյան լրատվություն են նայում, աշխարհի լրատվություն են նայում, BBC են նայում, ABC են նայում, չգիտես, Fox News են նայում, տարբեր երկրների նորություններ են նայում, և կարողանում են ճիշտ գաղափար կազմել աշխարհաքաղաքական ինչպիսի փոփոխություններ են տեղի ունենում, բայց ընդհանրապես ես կասեի, որ այո, շատ սահմանափակ է այստեղ միդիան, և ընդամենը մի երկու հեռուստաընկերություն, ովքեր շատերը այսպես իշխանամետ են, ովքեր էլ ոչ չեն ընդհանրապես քաղաքական թեմաներ, ընդհանրապես չեն ուզում շոշափել միդիայով, անիմաստ այդ սերիալներն են ցույց տալիս, և ես ընդհանրապես TV չեմ էլ նայում, ասեմ ձեզ։ Այո, հասկանալի է, այսինքն ընդհանրապես պատկերացնեմ, որ դուք ավելի ինտերնետին վրա կվստահեք ձեր ավելի լրատվությունները։ Ես ունեմ իմ լրատվության աղբյուրները, և ընդհանրապես իմ գաղափարներով էլ ի սկզբանե ես միշտ եղել եմ այն կարծիքին, որ Հայաստանը իրապես պետք է անկախանար, որը չեղավ, և չգիտեմ ում ծրագիրներ, ինչ դավաճանական ծրագիր էր, որ մենք մեզ ընդունեցինք 91 թվականին, ոչ թե առաջին հանրապետության իրավահաջորդ, այլ սովետական Հայաստանի իրավահաջորդ, մի սովետական Հայաստան, որ ընդամենը վարչա տարածքային ինչ-որ սենց մի միավոր էր, և կարծում եմ, որ այդ ամեն ինչը նաև հենց ի սկզբանե այդ տեղից եկավ, գիտեք, եթե շենքի հիմքը սխալ է գցվում, պատեր է շենքի վրա, երբեք կանգուն չեն մնալու, կգա մի պահ, որ կփլվի է շենքը, և եկա, որ 30 տարի մեզ խապեցինք, և եկանք հասանք մենք, այսպես ասած, կոտրած դաշտակի առաջ,
որ ի սկզբանե սխալ հիմքեր դնելուց էր։ Մեր ամբողջ ռազմավարական օբյեկտները Ռուսաստանին տալուց, ծախելուց, դավաճան իշխանություններ ունենալուց, անհայրենիք մարդկանց բերելուց իշխանության, ազգային պետություն չունենալուց, ազգային գաղապարախոսություն չունենալուց, ճիշտ երիտասարդների չկրթելուց ազգային գաղապարախոսության։ Ես կարծում եմ, որ փոքր ազգերը, եթե ազգային չլինեն, ազգային պետություն չունենան, ուլ են գնալու։ Այ մենք հիմա այդ փաստի առաջ ենք ունեց։ Այո, հասկանալի է, Դիգին Խելատյան, ինչպես մեր նախնական խոսակցության նշեցիք, դու գալ, ես ալ շադերու նման 2018-ի այսպես կոչված թավշյա հեղափոխության մասնակցեցակ, բայց տրանից է դոտուկ պատմիցից անգամ Հայաստան այցելել եք, ես միշտ կիտեսած եմ, որ դուք Հայաստան միշտ կայցել եք, ձեր դվավորությունները ինչ տեսակ, այդ խոստումները որ գային, որ ընկերային արտադրությունը պիտի իշխե, պիտի ունենանք ժողովրդավար, ազատ, այլ տեսակի փարգավաճ, բարեկեցիկ Հայաստան, Tuk voie ve lurs pe pahoc un desac, ce te tuc întâna bez husaha pe care ai când țer de bavor ciun în ce ați ați ariciunerem. Pidujan, mi pofi cu gume muzum mățenel, nera hamar vor meink mer este im masna cuțiune minci ta sunt vagani, era pofuțiune, iar ele s-a snat revia cu samuțean jamane Մենք որ կենք անել, ես ինքը ծանձամբ միշտ պաշտպան եմ եղել Սասնա ծռերին, և Սասնա ծռերի հեղափոխությունը, ապստամբությունը, ներողությունը այդ հեղափոխական ալիքը բարձրացրեց և Սփյուռքում, և Հայրենիքում, և այդ հեղափոխության ալիքը բարձրանալուց, փաստորեն, ժողովուրդը արդեն միաբանվել էր, և փաստորեն էլի Ես չգիտեմ ԿԳԲ-ի, չգիտեմ, գիտեք ինչ կան ուժեղ կառույցը, ինչպիսի որոշումներ կայացրեցին, ինչ եզրահանգումների եկան, որ եկավ մեկ ուրիշ լիդեր, նույն գաղափարախոսությամբ, նույն խոստումներով, նախկինները սխալ են, Արցախը Հայաստան է, և մենք բոլորս հույս փայփայեցինք մեր մեջ, որ գուցե թավշյա այս հեղափոխությունը, եթե ապստամբությամբ չստացվեց, գուցե այսպես ժողովրդի միահամուռ կամքով մենք կարողանանք հասնել մեր ազգային նպատակների իրականացմանը, և ես վստահ եմ, որ յուրաքանչյուր հայ այդ ժամանակ երբեք մտքի ծայրով չէր էլ անցկացնի, որ մենք այդ 18 թվականից հետո ունենալու ենք նման գլխի վայր իրադարձություններ շրջադարձային, որ պետք է կործանարար լինել մեր հայրենիքի համար։ Ես քաղաքական գործիչ չեմ և իմ պարս որպես հայկին, որպես հայ մայր, որպես հայ մարդ, ով իր հայրենիքի ճակատագրի նկատմամբ անտարբեր չի, ես վստահ եմ, որ այդ հեղափոխությունը կատարվեց և մեր ժողովուրդը խաբվեց։ Մենք բոլորս ենք խաբված, մենք բոլորս հույս ունեինք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Նույնիսկ ասեմ ձեզ, Սասնա ծռերն էլ իրանք էին ուրախ, որ եկել է մի լիդեր, որ Այո, իրենց գաղափարներն են, նրանք ոչ մեկն էլ դեմ չէին Նիկոլ Փաշինյանին, ասում էին օգնենք այս լիդերին, որ ժողովրդին համախմբի և տանի իր ազգային նպատակների իրականացմանը, բայց իշխանության գալուց հետո մենք տեսանք, որ ինքը առաջինը հայտարարեց, որ արտաքին քաղաքականության մեջ փոփոխություններ չի լինելու, ներքին քաղաքականության մեջ խոստումներ, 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 մարդի մեկի ձախողում, էլ չգիտես սահմանադրական դատարանի ինչ-որ բազարային ինչ-որ բաներ սրանան են, նրան դնեն մի հատ գրիչի պատմություն սահմանադրական դատարանի ղեկավար, ծիծաղելի վիճակներ, երբ որ մեր գլխին արդեն սև ամպեր էին կուտակվում, երբ որ մեր դեմ մեծ պատերազմ էր կազմակերպում, և այդ մասին չիմանալ, փափուկ բարձը դրած ականջի տակ ինչ-որ ընդեղ արձագուրդ գնալ, ընդեղ ես հիշում եմ, ընդհանրապես տեղյակ չէին ոչ մի բանից, կամ էլ տեղյակին ժողովրդին էին խաբում, ուրիշ բան ասել ես չեմ կարող, ոնց կարող էր երկրի ղեկավարը
երկրի դեմ նման պատերազմ կազմակերպվի Ռուսաստանի, Թուրքիայի և Ադրբեջանի կողմից, և մեր հետախուզությունը ոչ մի բանից տեղյակ չլինի, դուք դա նորմալ եք համարում։ Եթե դավաճանական իշխանություններ չեն, եթե, չգիտեմ, բանակը իր տեղում է, եթե ազգային անվտանգությունը ծախված չի, ռուսները չեն ղեկավարում այնտեղ, այլ իրոք հայրենիքի ճակատագրի նկատմամբ այսպես հայրենասեր մարդիկ են այնտեղ, ինչ է, այս ամբողջ բանը, շարժը, պատերազմը, ուտագումը, եսի մինչը, չէին իմանալու, չգիտեին։ Ես չեմ հավատում, որ չգիտեին, Պիտր ջան, չեմ հավատում, որ չգիտեին։ Ինձ թվում է շատ մեծ խաղ էր կազմակերպում, ես չգիտեմ։ Ես իշխանություններին, Արցախի իշխանություններին, Հայաստանի իշխանություններին, իրենց միջիկով, ես չգիտեմ, իրենց բազարները, իրականում բազարներ էր գնում իրենց մեջ, և մեջտեղը տուժեց հերթական անգամ մեր տարագիր հայ ժողովուրդը, ով հերթով կորցրել էր իր տարածքները, ինչպես Նախիջևանը, ինչպես մնացած Կարսի մարշ, չգիտեմ Սուրմալու, չգիտեմ Էսեն, հիմա էլ հերթը հասավ Արցախին։ Եվ շատ ցավալի վիճակում ենք մենք, եթե մենք չկարողանանք հասկանալ, թե ինչպիսի օրհասական պահ է մեր համար, որ ժողովուրդը կոնսոլիդացվի այն ուժերի շուրջը, ովքեր իրական ճանապարհ են ցույց տալիս երկիրը նման ծանր վիճակից դուրս գալու համար, ես շատ ցավով եմ նայում, գիտեք, որ ես մեր լավ ուժեր, ես ազգային ուժերը, ովքեր հստակ ունեն ճանապարհային քարտեզ, ինչպես երկիրը չկորցնի իր անկախությունը, ինչ անի, որ չկորցնի իր անկախությունը, ինչ անի, որ որպես երկիր թեկուս փոքր սուբյեկտայնությունը չկորցնի և հավասար մյուս երկրների հետ այս տարածաշրջանում կարողանա դիմակայել այս բոլոր փորձություններին և տեսնել այդ ուժերին, մեկնած ձեռքերը թողնել օդում և այսպես հատուկ ազգին տանել կործանման, ես ուղղակի ապշած եմ, մի թե մենք այդքան հիմար ենք, օրինակ ես ինքս լավ վատ կրթված եմ, պատմություն գիտեմ, մասնագետ եմ, ես այդքան բանը հասկանում եմ, այդքան քաղաքական գործիչները, չեն հասկանում, որ խաղաղությունը չեն մուրում, խաղաղություն չեն մուրում, դու ինչ կան ուզենաս տաս, որ հանգիստ ապրես, իրանք էլի են ուզելու, իրանք չեն հանգստանալու, չէ՞ ես տարածքից վերջին հայը չգնա։ Իրանք իրենց տարածք են ուզում տա դարձնեն և հասել են իրենց նպատակին պաստորեն։ Դե տեսեք, նույնիսկ Գյուսենյան Հայաստանը 160,000 քառակուսի կիլոմետր, որ ասում էին իրավարար վճիռը, այդքան չի եղել, թե որ 220,000 կիլոմետր է եղել, ես ինչքան գիտեմ Արաբ Պապյանի բոլոր դասախոսությունները լսելով, ես այդ ամեն ինչ գիտեմ, բայց այդ 160,000-ն էլ չկարողացան երկու անօրինական Թուրքիան և Ռուսաստան այդ ժամանակ համաշխարհային արենայում ճանաչված պետությունները էին, ոչ։ Երկու պրախաձի մեծներ ձեռքի տված Հայաստանը կիսեցին։ Ու մենք էլ մեր հույսը դրել էինք, որ ռուսները մեզ պետք է փրկեն։ Երբ են փրկել մեզ ռուսները ախր։ Ախր, պետք է մենք վերջին հաշվով քաղենք այս պատմության դասերը։ Ինչքան կարող ենք մենք վերջին 300 տարին, դուք նայեք ինչ է կատարվում Հայաստանի այդ տարածքները, որ նույնիսկ պետականություն չենք ունեցել, հայեր են ապրել։ Իսկ հիմա մնացել է մի փոքրիկ կտորը, ստեղից էլ են քշում մեզ։ Ու մենք ինչ ենք անելու, անհայրենիքով ենք դառնալու մենք։ Մենք այսօր նույնիսկ, որ Միացյալ Նահանգներում ենք, ինչ-որ բանի ենք հասնում, ինչ-որ նպատակներ ունենք, էլի նրա համար է, որ մենք հայրենիք ունենք։ Իսկ պատկերացրեք, որ հայրենիք չունենանք, ինչ ենք ընկնելու մենք, ով ենք ընկնելու մենք, ոչ ոք։
Այս այ ամբողջ ողբերգությունն ու եւ այս անդունդի եզրին մենք կանգնած ենք ու մեր ժողովրդի, ես գիտեմ, մեր ժողովուրդի իմաստուն ժողովուրդ է, վերջին հաշվով պետք է, կարծում եմ, միանան, թողնեն բոլոր իրենց այստեղ, նույնիսկ այ այստեղ են պառակված, Փիտր ջան, մենք ունենք հսկա դաշնակցություն այստեղ. Հայրենասեր, հսկա, ինչ տղաներ ունենք, ինչ կուսակցությունը, տեսնում եք Հայաստանի դաշնակցությունը ծախվեց, դուք էլ միացեք ազգային ուժերին ախր, միացեք մեր ազգային նպատակներին, դրեք պահանջատիրության հարց, ոչ թե դրեք ցեղասպանության ճանաչում, է ասեք ճանաչեցիք, վերջը, ինչ եք ունենալու դրանով? Բա եթե դուք պահանջատեր չեք, որ ձեզ հայրենաս զրկել է, ձեր հարստությունը թալանել է, ձեզ ձեր հողին զրկել է, սերունդներ են կոտորել, հիմա այդ բոլորի պատասխանը ո՞վ է տալու, որ մեր սերունդները չեն հաշտվում դրա այլ, ես ցեղասպանությունից փախած ընտանիքի զավակ եմ, ես չեմ հաշտվում այդ մտքի հետ, որ ինչու պետք է մենք հայրենասերկվենք, ինչու, թե գուս փոքը ժողովուրդ, հայ ժողովուրդ խաղաղասեր ազգ է, ինք ուզում է ապրի արևմտյան արժեքներով, դեմոկրատական նորմալ երկիր լինի և նորմալ բարիտրացիական հարաբերություններ ունենա բոլոր աշխարի բոլոր ժողովուրդների հետ, բայց եթե այդ մյուս հարևանը քո մահն է ուզում, ու դու պատրաստ չես իրա գլխին տաս, որ էլ քո մահը չուզի։ Այո։ Հոչ հետ մուրալու դե վա ինձ մի սպանի, ու ինքը չի սպանի, կես, ինքը ավելի շուտ կսպանի, կես, եթե դու խնդրես, որ կես չսպանի, սխալ եմ։ Չէ, ընդալեմ է սխալչեք դիգին Մարգարիտա, ուզում եմ հարցնել վերջին գեզը, որ նշեցիք, մեր բարոն վարչապետը միջազգային ասկելու գազմագերպության մագի ամբիոն են, շատ հետաքրական հարցումը հարցուց, որ ուղղակի պետք է մեզի զարհուր է, Ալիևին հարցուց, ըստ ձեր գարձիկով Հայաստանի գարձիկի սահմանները ուրդեն կսկսին և ուրդեն կվերջանան, այսինքն շատերը, ոնոնց մեզ ես այն դպավորության մեջ էինք, որ գարձես թե բարոն վարչապետը գրեց է, որ երկու համացայնինք մի անգամ ընդմիշտ, ինձի որ կեն դալու ես, իմ Հայաստանից որ կեն դալու ես, որ այս հարցերը վերջանան, այսինքն, որ կայնով այս բազարը վերցացնենք, դաղամին որ կայն գուզես, որ մի անգամ ընդմիշտ քեզի այս հողերը դամ և այլևս ինձ մեր բանչնես, ձեր գարձիկ ինչ է, այս շատ գարձեմ թե պատմության մեջ առաջին անգամ է։ Այդ ինչ պատասխան ստացավ ներողություն մեր վարչապետը դրանից։ Ինչ պատա, վարչապետը ինքն է նշում, որ ինքը իբր թե 29,840-ի անընդհատ շեշտում է, որ մենք խաչ քաշենք մեր օրինական իրավունքի վրա, որը կապ չունի 100 տարի է անցել, վերջը կգա մի ազգային իշխանություն, ով հետամուտ կլինի իր իրավունքներին, այո, այո, և ես քանիս կենթանի եմ, ինչ խումբ, որ այդ նպատակներին փորձի պայքարել, ես այդ խմբի մեջ եմ լինելու, ինչ է նշանակում 29,000-ը, ով ա տվել է ծապը քեզ, ով, Ռուսաստանը թե Թուրքիան, որ ճանաչված երկիր էլ չեն եղել, այդ ժամանակ, երբ որ կիսել են իրար մեջ քո երկիրը, ու դու հիմա համաձայնվել, ինչի՞ պետք համաձայնվես դրա հետ, էլի դելիմիտացիա արեք, էլի դեմարկացիա արեք, բայց ոնց, ասա օքեյ, եկեք գնանք միջազգային դատարան, ովքեր իրենց ձեռքի տակ ինչ փաստաթուղթ են, թող վերցնեն և գան դատարան, և թող դատարանը որոշի, սահմանները որտեղ են Ադրբեջանի և Հայաստանի, ինչու պետք մենակ Ռուսաստանի հետ էլ կապը լինի, կամ ինչու պետք Ռուսաստանն ասի Գենշտաբի քարտեզ, ո՞վ է Գենշտաբը, ի՞նչ քարտեզ, Գենշտաբը երբ ինչ ուզեցել է Հայաստանից պաստում մի նման, սենց կտրելա լավ տարածքները, լավ արոտավայրերը, ես իմ կաշարք են տարել, ինչ են արել, տենց սենց կտրտելով տվել են Ադրբեջանին, այո, այո, էդ դու կանեի կտենց, դու կտրտեիք Ադրբեջանից ես, էվ որ չէ կարել, հիմա թողեք են մարդիկ, ովքեր վստահ են, որ էդ ճանապարային քարտեզով առաջ են գնալու, թողեք կան իշխանության կամ իրանցից կոնե հարցրեք,
ինքնագլուխ գնում եք, որ ինչ անեք։ Քանի անգամ արևմուտքը ձեռք կմեկնեց, ձեզ թվում է Ջերմուկի պատերազմով կանգնեցրեց։ Նենսի Փիլոսի այցը, այո։ Այո։ Իսկ ով շնորհակալություն հայտնեց Նենսի Փիլոսին, ես Հայաստանում էի։ Միայն ազգային ժողովրդավարական բևեռը դիմավորելու գնաց, ես ինքս անձամբ այնտեղ եմ եղել։ Մարդն էլ իր բերանով ասում է. Մեր համար կարմիր գիծ է Թայվանը, Հայաստանը, Վրաստանը, Ուկրաինան։ Էլ քանի տեսակ ձեռք մեկնի և ասում է գնդակը Հայաստանի դաշտում է։ Հայաստանը լը որոշում չի կայացրել։ Ինչքան կարա խաղա արևմուտք գետը, վերջում էլ կասի արմատ։ Դուք էլ ձեր երկիրն էլ գնացեք, ինչ ուզում եք արեք։ Այդքան գալիս են, այդքան ասում են, այդքան հնարավորություն, Հայաստանը երբեք նման հնարավորություններ հայանպաստ չի ունել, ինչպես հիմա ունի։ Եվ եթե մենք, իբրև մենք սխելացի ժողովուրդ ենք համարում, ու եթե մենք այս տրված հնարավորությունների չօգտվենք, սա մեր վերջին շանսն է լինել։ Կկորցնենք մեր անկախությունը և այդ ձեզ թվում է 2 միլիոն հայեր, եթե անկախ, հիմա ինչ կանել ասենք անկախ չենք, մենք էլի երկիր ենք, այդ 2 միլիոնն էլ Արցախի ժողովուրդն է, եթե իրենց անվտանգ չզգանով կմնա էլ այդ հողի վրա, պտի անվտանգ երկիր ունենաս, որ ուզենան ապրել այդտեղ, չէ՞, չես մեղադրի մարդուն էլ, ժողովրդին էլ չես մեղադրի, պետք անենց ղեկավարներ լինեն, որ մի քիչ 30 տարի խայտառակ ձևով թալանել են մեր երկիրը, լսեք Արցախնել են թալանել, հլը լսեք տոննաներով ոսկիների, պղինձների ու ես մինչերի մասին են խոսում, թալանել ու թալանել են, և եթե ճիշտ որոշում էլ չկայացնենք, վաղը մեզ են քաշտալու դատարան, թե 30 տարի ես տարածքները, որովհետև իրենք գնացել ճանաչել են մեր ազատագրված տարածքները որպես օկուպացված։ Ահա մեր աշխատած մարդավարությունը, դիվանագիտությունը և մարդավարությունը և բանակցային գործընթացը ուրեն տարել հասրել և խապել ժողովրդի թիկունքում, եկել ստեղ ուրիշ բաներ են պարտեցել իրենց իշխանությունը պահելու համար ու գնացել մենակ տվել ու տվել, ճանաչել Ադրբեջանի տարածք, ճանաչել Ադրբեջանի մեջ, չգիտես, հազար ու մի սխալն է, մի խոսքով չգիտեմ։ Կամ որ է կան կանգնում ասում արևմտյան Ադրբեջանն է, բա մի օր մեկը մեր ղեկավարներից ասում այդ Սումգայիթում ու Բաքվում, քանի 100,000 հայի դուք թալանեցիք, սպանեցիք ու կեսին էլ մերկ ճանապարհեցիք, բա այդ մարդկանց աշխատանքն ու հարստությունը, բա այդքան 100 տարիներով այդ Բաքվում է կառուցել ձեզ թվում, և կամ Շահումյանը, Գետաշենը, այդ ամբողջ այդ տարածքները, այդտեղ էլ են չէ հայերը ապրել, իրանք անտատ իրանց փախստականներից են խոսում, բա մեր փախստականները, բա այդ ոնց ասեմ, բա որ գնում եք խոսելու իրանք սեղանին դրանք դնում է, բա դուք էլ սրանք դրեք իրանց սեղանին, բա ինչքան կարելի այդքան ոչ ոնց ասեմ, կարող է ասում են, ես չգիտեմ, Փիտր ջան, կարող է ասում են, ես չգիտեմ, բայց մի օր չի շոշափվել այդ հարցախը, այդ բոլոր հարցերը ես մենակ ազգային ժողովրդավարական բևեռի կողմից եմ հնչեցրած լսել, բա ճշմարտությունը որտեղ է, ախր թեկուզ որ ես ոչ թե հայ եմ, հայի օգտին եմ, բայց վերջը օբյեկտիվություն գոյություն ունի, չէ՞, ու աշխարհը թոպով չի ծածկված, էր որ իրավունքը դու չես պաշտպանում, քո իրավունքը, արևմուտքը ցեղասպանությունը 1000 տարի մեռած ցեղասպանություն գոռալով Բայդենը ճանաչեց, մի հատ կարգին շնորհակալությունը չհայտնեցիք, մարդը լավ ճանաչեց, բա դրանից հետո ձեր քայլերը ո՞րն էր, ստեղի ամբողջ սպյուրկը միլիարդներ էր մսխել դրանց վրա, լավ ճանաչեցին, բա հետո քայլը ո՞րն է, բա հիմա, որ դուք ես կողմից ընդեղից պարակտվում եք, ընդեղ չգիտես ռուսամետները հելնում են, ասում են բանը, տեսնում են Թատարստանի նման երկիր, չգիտեմ ինչի նման երկիր, լավ մեղ չի մեր ժողովուրդը, ես երկիրը
Ուր ենք հասցրել։ Իրար միս են ուտում, նախկին ու ներկա են խաղում, իրականում երկուսները նույն մարդիկ են, իրանց շահերի հետևից ընկած, որովհետև կարելի է 4-5 տարի նախկին ներկա խոսել, մուրճը առնել, հելնել, ասել, խփում է մեզ, էմանում, մենակ Վարուժան Ավետիսյան խմբով Սասնա ծռերն են նստած այսօր բանդում։ Էս էր ձեր հեղափոխությունը։ Բամ այսքան բանից հետո, որ այդ հսկա էներգիան, հեղափոխական էներգիան, գիտեք ինչ էր անել, սարեր է շուրջ տալու։ Ինչ արեցին, մսխեցին այդ էներգիան։ Բայց այսքան ժողովուրդը չի ասում, էլ ինչ, էլ ուր էլ են, էլ ինչ անեմ։ Ամեն ինչ արեցին, այստեղ մանավանդ դուք չեք պատկերացնում, Սասնա ծռերի ապստամբությունից հետո մենք անընդհատ այդ հեղափոխությունը, որ հիմա սա տենց Նիկոլական է, 10 հոգի էր գնում այդ հեղափոխության ժամանակ ստեղ, հենց տեսան, որ թափը հավաքվում, սաղ դարձան հեղափոխական։ Ես լիքը մարդկանց անուններ կարամ տամ, որ ինձ զանգում ասում էին, բայց քեզ պետք է գնում ես այնտեղ կանուններ։ Հետո իրանք են դարել Նիկոլական, ես դարձել եմ արդեն Հագա Նիկոլական։ Ես Հագա Նիկոլական չեմ, եթե Նիկոլը բարի այն քաղաքականությունը, ինչ որ առաջարկում ազգային ժողովրդավարական Բևեռը ճիշտ ձևով, ես էլ իրա կողմը կլնեմ, Բևեռն էլ իրա կողմը կլնի, բայց չի անում, նա չի անում, նա մի ապաշնորների չգիտեմ, կարող է ես սխալեմ, չգիտեմ, ես կարծում եմ, որ ուժեղ մի հատ մի ղեկավարով Պանտուշիկա, ամբողջ մեր ազգի միջի ժամանակավոր կառավարություն է պետք ստեղծել հիմա, որտեղ պահա օրհասական է, եւ ազգի բոլոր թելածի մարդկանցից, ոչ թե միայն ազգային ժողովը, բոլոր տեղերից, ովքեր որ իրականում ազգի ճակատագրի մասին մտածում են, պետք է կազմել նման խորհուրդ, ժողովրդին եւ երկիրը հանել էս ծանր վիճակից, գործանումից, եւ հետո նոր պատրաստվել ընտրությունների։ Սենց ընտրություն չի լինի, ո՞նց ընտրություն արեցին պատերազմից հետո, այդ ընտրությունն է։ Նախկինները բանդերից դուրս եկան, եկան մտան խորհրդարան, որտեղ այդպես բան կրած։ Նախկին ներկա, սա նույն մարդիկ են, ու հելում իրար միս են ուտում, երկիրը ձեռքից գնում, ա նախկին ու ներկա են ախր խաղում, անձնական մենակ ամբիցիաներով, անձնական պրոբլեմներ լուծելով, երբ որ մենք այսքան կարևորագույն խնդիրներ ունենք, չգիտեմ, հիմա լիքը քննադատական խոսքեր եք լսելու իմ հասցեին, բայց ես սովոր եմ, այստեղ էլ ենքան, ես այստեղ էլ համայնքում, երբ որ արդեն լիարժեք հասկացամ, որ ես իրականում ազգային ժողովրդավարական Բևեռի գաղապարներն եմ կիսում, լիքը մարդիկ այսպես զգուշացան ինձանից, դրճակ, այսպես ասաց, սկսեցին վարկաբեկել, բա գնում ես, ելույթ ես ունենում եմ, լավ եմ անում, էլ եմ ելույթ ունենալու, ես իմ կարծիքը չեմ փոխելու, ես այն կարծիքին եմ, որ Հայաստանը իրեն պետք է ճանաչի առաջինը, առաջին հանրապետության իրավահաջորդ, դրանից փոխող բոլոր հետևանքներով, ոչ մի դելիմիտացիա եւ դեմարկացիա չի լինելու առանց միջազգային դատարանի, բոլոր իրավական հիմքերը պետք է երկու երկրներն էլ ներկայացնեն, եւ միայն Ռուսաստանով դելիմիտացիա ու դեմարկացիա չի լինելու, եւ Արցախում էլ կանգնելու են խաղաղապահ ուժեր միջազգային, ոչ միայն ռուսական, թե չէ մենք Արցախը փարուխ առ փարուխ, բերձոր առ բերձոր դենց կկորցնենք, քանի հլը այդ 120 հազարը չնայած պատանդ են, բայց հլը որ հողի վրա են, դիմանում են, եւ ես իրականում հիացած եմ մեր Արցախի ժողովրդով, ովքեր որ փորձում են սեպ խրել հայաստանյան եւ Հայաստանի եւ Արցախի միջեւ, այդ դրանք են դավաճանները, որտեւ ես կարծում եմ, որ Արցախը Հայաստանի մարզ է,
Հաշուշ։ ինչպես Շիրակը, ինչպես, չգիտեմ, Տավուշը, մնացած բոլոր շրջանները, Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Հաշուշ։ Ուզեն ընդունեն, ուզեն չընդունեն։ Միշտ էլ պատմությունը սխալներ արել է։ Ինչ է, Նախիջևանը Հայաստան չէր։ Գանձակը Հայաստան չի։ Որ մեկը ասենք, որը Հայաստան չի եղել։ Հլը պատմություն թող վերցնեն։ Ադրբեջանը քանի տարվա պետություն է։ Եվ Հայաստանը ինչ պատմություն ունի։ Բայց փաստորեն ուժը ծնում է իրավունք։ Իսկ մենք ուժեղ էինք։ Դիտմամբ մեր հաղթանակած բանակին 94 թվականին այդպես վատ պայմանագիր կնքեցին Այո։ և այդ ամեն ինչը դրանից էլ գնաց, որտեղ դավաճանական իշխանություններ։ Այո։ Դիկին Մարգարիտա, պաստորեն ցեզյալ այսիկն շուտով պիտի մի որագեն իբր հեղափոխական եւ նախկիներու տալանչիներու խմպագեն ցեզյալ պիտի հրճագեն, ասի արդեն հերթական խաղան է Հայաստանի մեջ, վստահ եմ եկածեք տեսածեք, բոլոր անոնք որ ներկա իշխանություններուն կգնանան դեն, մեկ տեսակ միայն ռեակցիա կստանան, որ դուք տալանչիներուն կբատկանեիք, կտալանեիք, նախկիներուն եք, հագա հեղափոխական եք։ Բայց հաջորդ հարցումս դուք բազմիցս նշեցիք Սասնա Ձրերու մասին, այսօր շատ հետաքրքրական երևույթ մեկա։ Հայաստանի 90 թվականի անկախությունն ի վեր առաջին գազմագերբությունը, առաջին քաղաքական ուժը, որ դեպի Սպիրկ նախ փորձ կնե եւ երկրորդ այսքան լայն հողը գտնե, պաստորեն Սասնա Ձրերն է, որ հիմա ներկայիս ազգային ժողովրդավարական բևեռն է, ոչ մի Հայաստանի ներքին կուսակցություն, ոչ մեկ անգամ հող ոչ կտա, ոչ էլ նույնիսկ նախաձեռնեց փորձեց ունենալ իր ներկայությունը Սփյուռքի մեջ, սակայն ազգային ժողովրդավարական բևեռը այսօր շատ լայն աշակություն գվայել է Կանադայի մեջ, Ամերիկայի մեջ, Լիբանանի մեջ, Արևմուտքի մեջ, Եվրոպայի մեջ։ Դուք ինչպես կպատճառեք այս հետաքրքրական ֆենոմենը, այս երևույթը, որ բևեռը ատկային արագ եւ ատկային լայն հող կդածե Սփյուռքի մեջ։ Ես ձեզ ասեմ, Պիտր ջան, այդ մինչև բևեռը մնացած քաղաքականությունը ինչ որ վարվել է տարանջատելու Սփյուռքը հայրենիքից եւ արել են դա ամեն ինչով։ Սփյուռքի ժողովրդին ասել են, օքեյ, բերեք, ներդրեք, հետո այդ ներդրածը թալանել են, մարդկանց սպանել են, կեսն հազիվ փախել են, թալանված է դնել։ Բայց ազգային ժողովրդավարական բևեռը գտնում է, որ հայրենիքը կկառուցվի միայն մեր 10 միլիոն հայերի ներուժով։ Եվ այդ 10 միլիոն հայերն էլ պետք է գործընթացին պետականաշինական մասնակից լինեն։ Հիմա իրենք այդ սահմանադրորեն կանեն այդ փոփոխությունները, ոնց կանեն, ինչ կանեն, այդ ճանապարհային քարտեզն էլ է ազգային ժողովրդավարական բևեռը տալիս, որ այստեղի մարդը իրեն տեր զգա հայրենիքին, տեր զգա հայրենիքին։ Այդ քաղաքականությունը պետք է տարվեր, եւ մինչեւ հիմա չեն տարվել, որտեղ բոլորը եղել են գործակալներ ԿԳԲ-ի։ Այո, Ռուսաստանին դա ձեռք չի տա, որտեղ Ռուսաստանին ձեռք չի տալիս հայի հավաքական ուժը։ Դուք իմացեք, Ռուսաստանի հայերից ով կարող է իմ նման այսպես նստել ու ձեր հետ հարցազրույց վարել ու խոսել։ Բա ինչի չենք ուզում, որ մեր երկիրն էլ դառնա այդպես դեմոկրատական երկիր։ Եվ այստեղ միայն ազգային ժողովրդավարական բևեռն է, որ այո, ուզում է Սփյուռքը լրիվ մասնակից դառնա պետականաշինության, Հայաստանի վերածնման, ես կասեի, մեր Վիլսենյան Հայաստանի վերածնման։ Եվ ովքեր որ փորձում են ծիծաղել, ովքեր որ փորձում են ձեռ առնել, իրանք շատ լավ զգում են, որ այդ օրը գալու է անպայման։ Մենք տեսնելու ենք այդ օրը, և դրա համար փորձում են մեզ դրանից հետ պահել, որտեղ դա իրական միակ փաստաթուղթն է։ Իսկ հիմա մենք Սփյուռքը, օրինակ, Սփյուռքի ամբողջ ներուժը, մենք գիտեք ինչ Սփյուռքում
Հայրենասեր մարդիկ ունենք, հայրենասեր ջահելություն ունենք, եւ դաշնակների մեջ, եւ ռամկավարների մեջ, եւ հնչակների մեջ, եւ մնացած բոլոր, չգիտես Իրանը հայերեն, Պոլսա հայերեն, չէ, հազար տեսակի այդ տեղանքի հայություն, ու մեկը մեկի դեմ են աշխատում։ Համար ցավս հայ ենք, արեք լմիանը, արեք օգնենք մեկս մեկին, իրար դեմ չաշխատենք, իրար ձեռք բռնենք, իրար օգնենք, մեր հայրենիքին էլ օգտակար լինենք։ Հիմա ես է ուզում բևեռը, մնացածները դա չեն ուզում, Պիտր ջան, մնացածները որ ուզենային նման քայլ կանեին, ինչ որ բևեռն է անում։ Բևեռը շատ փշոտ ճանապար է անցնում ու շատ վտանգներով լեցում, ու ես համոզված եմ, որ Հայաստանում բացի բևեռից էլի կան ուժեր, ովքեր համակրում են, բևեռի նման են մտածում, բայց երբեք չեն ուզում միավորվեն։ Եթե չեն միավորվում, ուրեմն իրանք սուդ են, իրանք սուդ են, սուդ արևմտամետ են, իրական արևմտամետ չեն, սուդ արևմտամետ են ձևանում, բայց չգիտեմ ում ջրաղացին են ջուր լցնում։ Այ ես սենց կասեի, իսկ էստեղ հսկա ներուժ կա, հատկապես Միացյալ Նահանգներում հսկա ներուժ կա։ Ես ու մեջ չփում եմ, բոլորն էլ հայրենիքի մասին մտածում են, բայց ես հենց որ արդեն Նիկոլին դեմ գնացի, իմ ընկերներից, ընկերուհիներից, այնքան մարդի, ես նույնիսկ կոնֆլիկտներ եմ ունեցել, գիտեք, ես իրեն չեմ մեղադրում, իրանք Նիկոլական դարձան ու դենց գնում են, ասում են թողեք թող աշխատի, բայց 5 տարին հսկա ժամանակ կա։ Այո, հայելի պատերազմ տեսանք, լավ պատերազմ տեսանք, այդ ժամանակ պատրաստ չէ, բա պատերազմից հետո ինչ են կարել ես 3 տարում։ Ես հատուկ ասում եմ պաշտպանության համար, ոչ փողոցները ասֆալտելու, ոչ միլիցիոներների աշխատավարձը բարձրացնելու, հենց կոնկրետ մեր հայրենիքի սահմանները պաշտպանող զինվորի համար ինչ է եղել, սահմանները ամրացնելու համար ինչ է արած։ Գերմանիայից ընկերուհի ունեմ, ով զանգում է, ինձ ասում է, ծրագրին կմիանաս, որ բան անենք, սահմանները, չգիտեմ, վստահելի մարդիկ են սարքեն, օքեյ, ասում եմ, կմիանամ, կօգնեմ, եթե ուզում եք, բայց դրանով ու՞ր ենք հասնելու։ Այ որ բոլորը հասկանանք, որ պետք է գումարը ներդրվի պետական շինության մեջ, ազգային պետություն ստեղծվի, ազգային կառավարություն ստեղծվի, ով արդեն կմտածի, ոչ թե առաջնայինը փողոցը ասֆալտի, այլ մեր անվտանգությունն ապահովի, զենք առնի, եւ զենքը չառնի մենակ խոսքի պատրոն տավոն, որ 2-ից 3-ը չկրակի, ու այսօր պատրոն տավոն դրսում է, բոլոր պատասխանատվություն կրողները դրսում են, մենակ սասնո ծռերն են բանդում։ Էլես պետության ինչին հավատաս, դատա իրավական համակարգը փոխում են 5 տարում, 10 տարում, 20 տարում, եկը մեռնեմ, չեմ տեսնի ոչ մի բան։ Էբա դուք պետք եք մեզ, ես ամբողջ իմ անկուն գիշերները, իմ ֆինանսները, պատերազմի ժամանակ ես 70,000 դոլար փող եմ ուղարկել Հայաստանին, բայց ես ուղարկել եմ, որ պաշտպանվեն իմ նման բոլորը, ով ինչով կարող է օգնել է, բա 5 տարի անցել է ախր։ Հա ուզում էի հավատալ, բայց հիմա տեսնում եմ, որ չէ, ինչ-որ մի բան է, ինչի, սխալ տեղ ենք գնում, չենք կարող սենց շարունակել, վերջը կործանումն է։ Այո, հիմա պետք է մեր ժողովուրդն էլ հասկանա, ու ես կարծում եմ, որ Ժիրայրին, Սեֆիլյանին, պարոն Ժիրայր Սեֆիլյանին ես լսում էի քաղաքագետների ասոցիացիայի նախագահի հետ հարցազրույցի ժամանակ, Մայակ Ովանսյան կարծեմ, եթե չեմ սխալվում, որ ինքը ասում է, առաջարկում է եւ ասեց, բոլոր քաղաքական ուժերը եկեք, միացեք, ճանապարհային քարտեզ ունենանք, երկրին այս վիճակից բոլորով հանենք, հետո նոր ժամանակավոր կառավարություն ունենանք, հետո նոր պատրաստենք ընտրությունների, թող ժողովուրդը ում ուզում է ընտրի, դրանից էլ լավ առաջարկ, բախի չեն միանում։ Եթե երկրի ճակատագրով են անհանգստացած, Պիտր, քիչ են միանում։
Ուրեմն ոչ թե երկրի ճակատ, այսինքն այնտեղ մարդիկ կան, ովքեր օտար երկրի շահեր են պաշտպանում։ Ի տարբերություն, որ ազգային ժողովրդավարական բևեռին ասում են սորոսական էս են, որը ծիծաղելի է, իրանք ում են պաշտպանում, ԿԳԲ-ի շահերը, հա, ռուսների շահերը, որ մեզ մանրադրամի պես, հա, սենց ծախ են, ոնց որ 100 տարի առաջ, հիմա էլ լինում պատմություն է, հիմա ես ամեն ինչն անում են, որ ոնց որ այդ անօրինական 100 տարի առաջվա Լենին Քեմալ անօրինական պայմանագիրը վերահաստատեն։ Այո։ Այդ ամբողջ ծրագիրը դրան են տանում։ Հիմա եթե Հայաստանը խելքի կա ու առաջին հերթին գնա դադարան այդ անօրինական պայմանագրերի դեմ բողոքի, որպես ժողովուրդ, որպես պետություն, այդ վաղվանից հետո էլ արդեն պարս կդառնա, ինչ կլինի, բա որ դու քո իրավունքները չուզեցով պետք է կա, մարդիկ գալիս են, ասում են, ձերք ենք մեկնել, գնդակը ձեր դաշտում է, էս ենք անում, էն ենք անում, Սյունիքին ենք գալիս 2 միլիարդ տնտեսական և չգիտես կառուցվածքային ինֆրաստրուկտուրաները և այլը, բա ուր են, ինչ կան սպասեն մարդիկ։ Չէ, վերջին հաշվով կողն ունիշպեք, կամ ես կոմ, կամ են կոմ, եթե դուք խորդակվող Ռուսաստանի ձերկը բրնած պտի մնակ պլատագների տակ, ու չեք ուզում քաղաքակիրթ երկրների ձերկը բրնեք ու մտնեք այդ խմբի մեջ և բարգավաճեք, զարգանաք, էլ ինչ ասեմ, էլ… Հասկանալի է։ Հուսանք, որ խելքի են գալով, Դիգին Մարգարիտա, ուզում եմ այստեղ հիշել պարոն Վարուժան Ավետիսյանին մեկ խորհուրդը, երբ որ ես սկսած է Պևերին հետ միասին իր միտինգներում մասնակցելու, ես հիշեցնում եմ, որ Սասնաձրերը, երբ որ 2018-ի հեղափոխությունը եղավ, Սասնաձրերը ընդառաջ իշխանաբեր ոչ մեկ տեղում ուներ, ընդտակարակը հայտարարեցին և այդպես էլ վարվեցան այդ մոտեցում ունեին, որ վնաս չունի, եթե մենք չլինենք իշխանությամբ, թեգուս քաղաքացիական պայմանագիրը և բարոն Վարչապետը Նիկոլ Փաշինյանը ըլլան, անոնք մեր սկզբունքներուն գոչ ուղղացին, մեր սկզբունքներուն շարժացին, մենք սադալ գանքնինք, զորակցինք այս իշխանության, որովհետև իր սկզբունքները մեր հայտարարած սկզբունքներն էր, սակայն ամեն ինչ գիտենք, որ ինչ եղավ, այդ սկզբունքները շատ շուտով մոռացվեցան, նույնիսկ այդ օր մասին այսօր ոչ մեկը չի խոսիր, այս երևույթի մասին, երբ որ ես բարոն Վարուժան Ավետիսյանին հետ կխոսեի, նախ իմ առաջին անգամ հայտարարեմ, որ ես իմ առաջին կապը, որ ունեցած եմ ազգային ժողովրդավարական Պևերին հետ, բարոն Վարուժան Ավետիսյանի հետ եղած է իմ առաջին կոնտակտս, մեծ հայրնասեր, եթե այսօր մեկը ուզի Հայաստանը իսկապես հասկանալ և սիրել, եթե մի րոպե բարոն Վարուժան Ավետիսյանին ակնոցներով դիտի Հայաստանին կսիրահարվի, մարդը իր բոլոր հոգսը Հայաստանի ազգ և ժողովուրդն էր, մի աչքերում մեջ ես միայն Հայաստան կգարտայի, յուրահատուկ դեմք, ինձ եսա, որ Պիտր ջան, այս վիճակը այսպես է, որովհետև ժողովուրդը ահավոր հուսահատած է, հուսալքված է, այս ժողովուրդին ինչ կուզեք ասել, այսօր պատճառը ես կգարձեմ, որ անդարբերություն և հայրենասիրության բակասը չէ, այլ ժողովուրդը ահավոր հուսալքված է, մանավանդ որ այդ հեղափոխությունը, որ արեցին, իրենց հուսախապրավ, այս ժողովուրդին ինչ կուզեք ասել։ Մեր ժողովրդին, իհարկե, մեր ազգին, մենք ազգ ենք, ժողովուրդը չենք իմիջի այլոց։ Ես իմ ազգին միշտ կոչ եմ արել, ես ասեմ, որ ասիք անընդհատ Հայաստան եք եկել, չէ, ես 10 տարի Հայաստան, նախ 98-ի վերջից եղել եմ Միացյալ Նահանգներում և 12 տարի ստատուսի պատճառով չէ եղել Հայաստանում, մի անգամ եղել եմ 11 թվին, 12, 13, 3 տարի իրար հետևից, և էլի 10 տարի չէ եղել, և ես անցյալ տարի եկել եմ, ես էլ եմ իմ հայրենիքի վրա սիրահարված, ես չէի ուզում գալ, երեք ամուս երեխաները ստեղ, թոռները ստեղ, ես հա առիթ էի մանկալիս, որ ասեի լավ մի 10 օր էլ ուշ կամ, մի 15 օր էլ ուշ կամ, բոլորս ենք սիրում մեր հայրենիքը, մեր ժողովրդին ինչ ասեմ, եթե մի բան ասում եմ, ընդեղից գրում են, դու գնաք ու Ամերիկա նստի դու, բայց ես էլ եմ հայ, իհարկե, ես եմ հայ, ու ես իմ հայրենիքը ուզում եմ տեսնել կառուցված, ես իմ տունը չեմ ծախել Գյումրիում, ես գալիս եմ իմ տան դուռը բացում, մտնում եմ ներս,
Եվ Երևանում էլ եմ ուզում տուն ունենամ, եւ բոլորն են ուզում վերադառնան հայրենիք, հավատացեք։ Եվ իմ ժողովրդին կոչ եմ անում, որ շուտով կհասկանան երևի ինֆորմացիայի պակասից է, որ իրականում այն ուժը, որը որ ճիշտ ճանապարհային քարտեզ է ցույց տալիս, դա ազգային ժողովրդավարական բևեռն է, եւ շատերն էլ հասկացել են, հավատացեք, Պիտեր ջան։ Ուղղակի կոչ եմ անում մեր ժողովրդին, որ ձեռք քաշենք մենք Ռուսաստանից եւ այն ուժերից, ովքեր քարոզում են Ռուսաստան, նա կկործանի ազգին մեր վերջնականապես։ Հարկավոր է մենք շուռ գանք ազգային ժողովրդավարական բևեռի կողմը, արևմուտքին դաշնակից նայենք, դիվերսիֆիկացնենք մեր անվտանգությունը տարբեր երկրների հետ, ոչ մենակ մեկ երկրի հետ, որ այսօր էս փաստի առաջ կանգնեցինք։ Էս եմ ուզում ասեմ իմ ժողովրդին, բայց ինչքանով կլսի ժողովուրդը, ես չգիտեմ։ Հուսանք, որ մի բան կփոխվի անպայման։ Հուսանք։ Եգին Մարգարիտ, տատագավին ինձ դված է եթեր 5 րոպե, միայն ուզում եմ շատ կարճ հարցնել, եթե չգիտեմ, եթե լսեցիք վերջերս, պարոն Զարե Սինյանյանը դարձել այցելեց Միացյալ Նահանգներ, եւ անգամ միևս կարծես այս խտրականության մոտեցումը կա օրվա իշխանություններուն, որ միայն իրենց հանդիպումները սահմանափակեն այն ուժերուն հետ, որ իրենց իշխանամետ են եւ ընդդիմադիր չեն, անկախ անբարակային, որ ես իմ դարագարդություններս ունիմ շատ ուժերու հետ սպիրկի մեջ, օրինակ արտաշնակության իմ դարագարդություններս 30 տարվա են, սակայն ես իբր համասկային մոդեցում, իբր հայ, գտնվում եմ, երբ որ դեսնեմ այս մոդեցումը, որ ինչու բոլոր ուժերը պիտի չի ներառի, որովհետև բոլորն էլ հայ ասկին մաս կգազմեն, անգախ իմ մոդեցումը ես տաշնակության հանդեպ կամ ուրիշ ուժերու հանդեպ, որ բոյկոտվեցան, սակայն այս մեկը ես ինձ համար անընդունելի կգտնեմ, ձեր դասագետը ինչ է, խնդրեմ։ Ճիշտն ասած, Փիտր ջան, նույնիսկ չեմ էլ լսել, որ Զարե Սինանյանն եկել է, ես անձնապես ծանոթել եմ, միշտ այստեղ շատ լավ հարաբերություններ ենք ունեցել, այստեղ ժամանակ հետո ինքը տեղափոխվել է հեղափոխությունից հետո Երևան, դրանից հետո շատ քիչ արդներ են եղել, որ հանդիպել ենք, բայց նույնիսկ չեմ էլ լսել, որ եկել է, եթե իմանայի, որ հանդիպում է կազմակերպել, ես սիրով կգնայի, եւ ինչ հարցեր ունեի, անպայման կտայի, եւ իմ մոտեցումներն էլ անպայման կասեի, չնայած ինքը դեռևս ասնածրերի ժամանակվանի շատ լավ գիտի իմ մոտեցումները, բայց որ իմ կարծիքով, սա իմ կարծիքն է, որպես սպյուրքի հանձնակատար, որ եկել է այստեղ եւ մենակ, ինչպես դուք եք ասում, ես չգիտեմ, մենակ հանդիպել է, ասենք, իշխանամետ ուժերի հետ եւ ընդդիմադիրների հետ չի հանդիպել, ես կարծում եմ, դա սխալ է, որովհետեւ իր ամբողջ աշխատանքի իմաստն է, որ բոլոր ուժերին համախմբի իօգուտ Հայաստան Հանրապետության եւ Հայաստան հայրենիքի։ Բայց ինչու չի հանդիպել, գուցե ընդդիմադիրներն էլ իրենց շատ սխալ են պահել, ես չգիտեմ, ինչ են արել, որ էլ չի հանդիպել, այդ անձնական հարցերից տեղյակ չեմ, բայց իմ կարծիքով, որպես Թուրքի հանձնակատար, անպայման պետք լիներ լայնամասշտաբ հանդիպում եւ լուսաբանվել Հայաստանում իրականում ինչ է կատարվում, որտեղ դուք գիտեք ինչ կան միակողմանի ինֆորմացիա մենք ստանում այստեղ, այդպես ընդհանուր շատ չգիտենք եւ լավ կլիներ, որ ինքը այդպես ինչ որ միտեղ հավաք լիներ եւ Սպյուրքի այսպես մարդիկ, ովքեր Հայաստանի ճակատագրով հետաքրքրված են եւ անտարբեր չեն, հանդիպեն, եթե լիներ, ես սիրով կգնայի, կլսեի եւ կմասնակցեի եւ իմ դիտողություններն էլ կանեի։ Ինչ կդատյան իմ երկրային հարցումներով շարասյունես ավարտած է, եթե ոյ մեր սրդի կամ խոսքի խոսք ունիք, խնդրեմ հրամեցեք փոխանցելու, ազատ է դաշտը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, Պիտր ջան, քեզ, շատ ուրախ եմ, որ ինձ համար հայտնություններ ձեզ որպես այսպես վարող, որտեղ որ Հայաստանում է, ձեր մասին տեղյակ չէ, ինձ հետ Հերմինեն Մկրտչյան հաղորդում այսպես ինտերվյուն արեց, ուզում եմ ասեմ, որ շատ կուզենայի ձեր նման ազնիվ երիտասարդները Լիբանանից, Սիրիայից, մյուս տեղերից,
բոլորը կային Հայաստան եւ իրենց ամբողջ ինտելեկտը, իրենց ամբողջ միտքը, գիտելիքները ներդնեին Հայաստանում, որովհետեւ մենք դրսում ծերի նման պայծառ շատ լավ երիտասարդներ ունենք, շատ լավ մարդիկ ունենք, եւ եթե բոլորը միասին հավաքվենք Հայաստանում, շատ շատ մեծ օգուտ կլինի մեր հայրենիքին։ Դրա համար առաջնահերթ մենք պետք է մեր հայրենիքի սահմանները, իրական սահմանները հետամուտ լինենք, որ պաշտպանենք, ընդարձակենք օրենքի ուժով, ինչպես որ օրենքն է, որտեղ եթե պետք է կռվի միջոցով լիներ, Արցախյան առաջին պատերազմը հաղթանակել էինք, բայց ինչի՞ չպահեցինք այդ սահմանները։ Ինչի՞ չպահեցինք մեր ազատագրված տարածքները։ Հիմա տեսնում եք, որ ամեն ինչը պատերազմով չի, ամեն ինչը չի, որ պատերազմն է լուծում, գոյություն ունեն միջազգային օրենքներ եւ իրավունքներ։ Այս սա եմ ուզում, որ մեր ազգը հետամուտ լինի, մեր իշխանությունները գնան այդ ճանապարհով, ավելի ռիսկով լինեն, եւ ժողովրդին էլ խորհուրդ եմ տալիս, որ ձեռք քաշեն Ռուսաստանից, Ռուսաստանը մեզ կկործանի, մեզ չի փրկի։ Այո։ Մեր փրկությունը իրականում արևմուտքի արժանավայել դաշնակից լինելն է, արևմուտքի ձեռքը բռնել եւ արժանավայել դաշնակիցներ ունենալ արևմուտքի, Եվրոպայի, Ֆրանսիայի, Ամերիկայի նման։ Այս է իմ ցանկությունը, իմ կարծիքը, եւ եւս մեկ անգամ շնորհակալություն ձեզ եւ ձեր թիմի բոլոր աշխատակիցներին, ովքեր ապահովեցին այս անկեղծ հարցազրույցը։ Այո, ուզեմ փակելով ողջունել դիգի Մարգարիտան, ավասիկ նմուշը հայ դիգինի մը, որ ճիշտ է, որ ինքը ֆիզիկապես գտնվի օդարոճան մեջ, բայց հավակնի մոսելու, որ այո, դուք ֆիզիկապես ամերիկայի մեջ եք, բայց ես վստահ եմ, որ դագավին ձեր սիրտի եւ հոգին դագավին մեր հետն է, հայրենիքին հետն է, դուք միայն ձեր ֆիզիկականը կգնաք տանիլ Ամերիկա, բայց չեք կգնա դանի ձեր հոգին եւ սիրտը, որ գտնվի մեր մեջ։ Շնորհակալություն դիգի Մարգարիտա Խելափյան։ Ես եմ շնորհակալ, բայց մենակ հոգեպես չեմ, այլ ֆիզիկապես եմ, տարվա կեսը այդտեղ եմ լինելու, կեսը այստեղ։ Այլավելի ողջունելի, այլավելի ողջունենք, շնորհակալություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։